Շերտեբուլի շտատեպիս սենտրալուրի սադազվերո սաագենտո սախալի դիրեկտորի Մայք Պոմպեո կա ուղմա ուրեբելի վիզիտիտ չտիլո էտ կորիաշի իմ խոպեմոդա։ Ինպորմացիա կամոցեմա Վաշինգտոն պոստմակա արձելա։ Սնոբիլի գաղթարով Մայք Պոմպեո պխենիանշի պիրադատ կիմ չեն ինտան շեսախվետրա ճավիդա։ Մոլապարակեմիս մտավարի թեմակի ամերիկուլ չտիլո կորեուլի սամիտիս մոմզադեպա իխո։ Ինպորմացիա Պոմպեոս չրդիլո էտ կորիաշի վիզիտի շեսախեպ մասմեր է գարձել դարած պրեզիդենտմա Դոնալդ Տրամպմա գանասխադարոմ Վաշինգտոնսա դա պխենիան շորիս մաղալ դոնեզ են բոլապարակեպա միմտինարեոպս։ Դոնալդ Տրամպմա չրդիլո էտ կորեիս լիդերթան տավիսի շախվադրիս Սավարաուդո տարեխից դա ասախելա։ Միսիտ կմիտ չրդիլո էտ կորեիս լիդեր Սավարաուդոտ իվնիսիս դասացկեշի շեխտևա, թումցա շեխվադրիս ադգիլի շասախեպ ամդրոմ դիարապերիտ կմուլա։